մեր մոտ շատ բարեր, հա, նրանք լեգիտիմացվել են։ Շատ կեղտոտ բարեր, որոնք առաջ նույնիսկ ամոթ էր ասել, այսօր հնչում են եւ եթերում, եւ սոցիալական ցանցերում, եւ ռադիոյում, եւ դրա դեմ ինչ որ ձեւ պետք է իսկապես, հա, այդ պատնեշները դնել։ Առաջինը, տեսեք, կան ամբողջ աշխարհում եւ ավտորիտար երկրները եւ ազատ երկրները որևէ կապ չունի քաղաքական համակարգը, որ աշխատում է, ամեն տեղում այդ տեղեկատվական հոսքերը ինչ որ չափով կարգավորվում են, որևէ որպեսի նվազեցնեն եւ չարությունը եւ ապելությունը եւ մանիպուլյացիաները եւ օգտագործել այդ լրատվամիջոցները որպես բուտ, հա, քարոշչական գործի։ Ամեն տեղ ինչ որ կարգավորում կա։ Կոշ երկրներում այդ կարգավորումը հստակ է, բուրգով աշխատում անպայման չի նույնիսկ օրենքով կարգավորվի, ազատ երկրներում, մասնավորապես եվրոպական երկրներում, այդ ամիջը կանոնակարգված է օրենքներով։ Ինչ իրավունք ունեն եւ չունեն, ինչա նշանակում անաչառությունը, ինչա նշանակում պատասխանի խոսքը, եթե ինչ որ հերոստանկերությամբ, հա, քեզ վիրավորում են առավոտից երեկո, հա, անպայման խոսքը տալ նաեւ մյուս կողմին, հա, ինչ է հրատապ լուրը, որը պարտավոր են բոլորը տալ։ Եվ տասնյակ այսպիսի սահմանումներ երկար շարուններ կան։ Մեր մոտ կարգավորումը ըստ օրենքի զուտ մեխանիկական է, այսինքն մեր վերադրված է գովազդը խախտեն թե չէ օրենքը, լեզվի մասին օրենք խախտեն թե ոչ, եւ այն բաները, որոնք դեկլարացիաների մեջ գրած է, այսինքն ռասայական խտրականություն կամ կոչ բռնությանը, բայց այսօր, երբ որ ֆանտաստիկ բացվել են բոլոր օղակները, եւ հեղեղները մեծացել են լրատվական, ապա այդ ավելի պետք է կոնկրետացնել, ինչն է հանգարում մարդուն հաստանալ օբյեկտիվ ինֆորմացիա։ Այդպիսի կարգավորումներ մեր օնդրության մեջ չկա եւ սահմանափակում է մեր հնարավորությունը ինչ որ չափով կարգավորել այդ չարության հոսքերը, ինչը դուք եք նկատել բավականին մեծ եթերում, եւ այստեղ խնդիրը նորից են կրկնում, ոչ թե ընդդիմությունն է, դիմությունն է, հա, պրոիշխանականն է, բոլոր կողմերը, քաղաքական պրոցեսի, բոլոր կողմերը, հա, ներքին, հա, լրատվական հոսքերի, նրանք պետք է անպայման ենթարկվեն նույն կանոնակարգմանը, որը մեր մոտ չկա, եւ խնդիրը միայն քաղաքականությունը չի։ Ես երկու օր առաջ, ինչ որ հեռուստաընկերից նոր լսում էի այդ կորոնավիրուսի մասին Չինաստանը, այնպիսի բաներ էին ասում, որ առաջինը խելքին մոտ չէր, գիտականորեն չէր ապացուցվում, եւ կարող խոչապային տրամադրություն է ստեղծի Հայաստանում, որ շատ հեռու է դրանից, հասկանում եք, այսինքն դա ոչ միայն քաղաքական խնդիր է, նաեւ հոգեվոր առողջության, հա, հանդարտության, հա, մարդկանց ֆիզիկապես, ֆիզիկական եւ հոգեվոր առողջության վրա ազդող գործոններ են, որոնք դեպի անպայման օրենքով կարգավորվում են։